Եթե թարմացված են գավաթները, առաջարկում եմ մեր հանդեսի այս հատվածը սրված ու սիրով նվիրենք մեր նորապսակների սիրերի ու պաշտերի ծանոթներին խնդրեմ, բոլորդ վիասին բաշակ բարձրացնեք ու բոլորս վիասին սրված ու սիրով աչքա լուսակի մեծ ավիտի զտանք մեր նորապսակների ծանոթներին, աշխարհը լույս լինի հարգելիներս։ Այսօրվա ամենամեծ աչքալուսանքը դերևս պատկանում է հենց ձեզ, քանի որ կյանքի բանն է այդպիսին ծարտ ընկել և սպասել այդ ծանրի քաղցր վերքին ու բարիքին, անգամ սուրբ գրքում է գրված, բարեկամներ, մայր Մաշտոցում է գրված, որ զավակների միությունը, զավակների ամուսությունն ու պսակը նրանց պտխաբերության տոնն է, իսկ որ մի այգեպանը ուրախ չի լինի, հասնել, որ իր այգին արդեն պտուղ է տվել, աշտերը լույս լինի, թող Աստված օրհնի զավակների միությունը, ձեր ձեռքերի ուժն ու եռանդն միշտ տեղում պահի, որ զավակների գալիք ուրախ առիթներ, որ շատ են լինելու անկասկած, գլխավորեք այսպիսի գեղեցիկ կերպով, առաջնորդվեք Աստծո լույսով, Աստծո ուժով, Աստծո սիրով և ծնողական մեծ խոսքերով միշտ բարեկից ու զորավիկ լինեք ձեր զավակներին, գաղտնիք կամ օնորություն չէ, որ ասված է, բոլոր ծնողները հանդիսանում են ընտանիքների հիմքը, ովքեր դաստիարակում են զավակներին ծնված օրվանից և հոգում նրանց նյութական ու հոգևոր կարիքները։ Ծնողներին հարգելն ու մեծարելը բարեկամներ իր ուրույն տեղն ունի նաև քրիստոնեական ուսմունքի պատվիրանների 5-րդ տեղում, որ ասված է. «Պատվիր հոր դու մորդ»։ Եվ ավելի քան վստահ եմ, որ այդպիսի հայեցի դաստիարակություն եք տվել ձեր զավակներին, որ պիտի պատվեն, պիտի պաշտեն ու պիտի հարգեն ձեզ, հավիտյանս հավիտենիս վեր, առողջ եղեք, մնացածը ինքնաբերաբար կլինի։ Բարձր ծափարություններ թող հնչեն մեր նորապսակների ծնողների պատվին, ինչպես կծափարեք ձեր սեփական ծնողներին, այնպես էլ նա ձիլ ու զրնգուն մեր նորապսակների ծնողներին եմ առաջարկում ծափահարել։ Աշներդ լույս եւս մեկ անգամ Աստված օրհնի զավակների միությունը։ Խնդրեմ հարգելիներս, կարող եք շրջել սրահով լսել ձեզ ուղված գեղեցիկ խոսքեր ու մաղթանքներ, իսկ այս կենացը իր հրաշալի ձայնով կծաղկեցնի Սյուզանա Ասուլյանը։ Սյուզան ջան, խնդրեմ։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, սիրելի ծնողներ, առողջ լինեք, հրաշ զույգ, բախտավոր լինեք, Աստված պահապան ձեզ։ Родительской любви, как землю греет солнце лучами теплоты, так и душой своею за все, что есть у нас. Родители родные, благодарим мы вас за самых близких и родных. Поднимем этот дом за них, что жили долго с нами, и горе, что б не знали, за вас, родители мои. За самых близких и родных поднимем этот дождь за них, что жили долго с нами, и горе, что б не знали, за вас, родители. Нет друзей, родительское сердце любому всех сильнее. Нашу радость и боль сердцем примите вы. Спасибо, дорогие, любимые мои, за самых близких и родных. Поднимем этот дождь за них, чтоб жить долго с нами, и горе, чтоб не знали, за вас, родители.
чтоб жили долго с нами, и горе, чтоб не знали за вас, родители мои. Я твои объятия, как всегда, чтобы вновь прижаться к твоему плечу. Я хочу сегодня, папа, только для тебя самые прекрасные сказать слова. Ты дари мне радость, был всегда со мной. Если б знал ты, папа, как горжусь с тобой. Ничего не страшно в жизни, если я как волшебный исполняешь все мечты. Мой отец самый-самый дорогой, мой отец, просто будь всегда со мной. Милый мой папа, день и ночь не попросишь за меня. Бога молишь, поклонюсь тебе я низко, папа мой родной, поклонюсь тебе я низко, папа мой. Доченька моя, и легко на сердце сразу у меня, да, обниму тебя так крепко, поблагодарю за твою любовь, за неземную доброту. Мой отец самый-самый дорогой, мой отец, просто будь всегда со мной. Милый мой папа, день и ночь не попросишь за меня. Бога молишь, поклонюсь себе я низко, папа мой родной. Мой отец самый-самый дорогой, мой отец, со мной, милый мой папа, день и ночь не попросишь за меня. Бога молишь, поклонюсь тебе я низко, папа мой родной, поклонюсь тебе я низко. Շնորհակալություն Սուզաննա Ասուլյանին գեղեցիկ կատարումների համար, շնորհակալություն մեր բոլոր հարսանեկավորներին, մեր նորապսակների ծնողների կենացը գեղեցիկ կերպով ընտելու ու վայելելու համար,
Այժմ հերթն է բարեկամներ պարելու և ուրախանալու լայն պարահարտակը ձեզ է սպասում վայելեք Կարեն Աղամալյանի գեղեցիկ կատարումներն ու պարում ենք բոլորս գնացինք ساقی مامانیم هم پیروزیم باجاق لذت فنا بیران بیران خروشی لیمی پیاری به ساقی مامانیم ای جان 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 مامان یارو جان یسی کی تن تو نزد بیگس میگی سازگا ای جان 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 مامان یارو جان یسی کی تن تو نزد یسی کی تن تو نزد بیگس میگی سازگا Sí,
Oh,
Summer.
بالوب مي اخشي تسا اسينا اونا ليسا مشلي كمر خيرا شنو دارن غاليسا اسيان شي اليسا نايو كيفس غاليسا نستي تاني Oh,
ولكن يجب ان يكون هناك اشياء
հովը միշտ սանիկներին գլխից անպակաս լինի եւ ամենակարևորը տերը լինես, կրողը լինես քաղաքական պարտականությունները, որը ի հայտ է եկել շատ հնուց, շատ առաջին դարերից կամ ուրարտական ժամանակներից։ Բազմաթիվ էին ու բազմազան քաղաքական ավանդույթները, ավանդույթները նվիրված քաղորին։ Ավանդույթների շատերը պահպանվել են, շատերը բարեբախտաբար չեն պահպանվել։ Ինչու բարեբախտաբար, բարեկամներ, որովհետեւ օրինակ ավանդույթներից մեկը այն էր, որ հարսը եւ իր ազգական բոլոր կանայք ցմահ զրկված էին քաղորի հետ խոսելու իրավունքից։ Այդ էս ավանդույթը բարեբախտաբար վերացել է եւ մեր սանիկները ինչքան ուզում են կարող են ջան ասել ու ջան լսել մեր հարգարժան քաղորի հետ։ Ամենակարևորը սանիկների կյանքի հաջորդ ուրախառիթը, որը թերևս կլինի նրանց առաջնեկի սուրբ մկրտությունը, հանդես գաս արդեն քաղոր տիկնոջ հետ միասին։ Կենացած քաղոր ջան, ծավ արեք մի հատ քաղորական ընտանիքին բարեկամներ բարձր ու զրնգուն և բաժակների զիլ զրնգոցով ընպենք ու վայելենք առաջարկված գեղեցիկ կենասը անուշ լինի։ Հարգելի է մեր քաղորը կենացքն է, բաշտերի է մեր քաղորը միասին եկեք, հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորապսա մեր զույգերի քաղորն է մեկը, հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորապսա մեր զույգերի քաղորն է մեկը։ Համադաճա լավանասի քաղորի մասի, երաժիշներ լավ նվագեք այս անուշտասի, հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորապսա մեր զույգերի քաղորն է մեկը, հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորաբողբոջ ծաղիկների քաղորն է մեկը։ Հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորապսա մեր զույգերի քաղորն է մեկը, հայոց ու ջահ առանց քաղոր հարսանիք չկա, նորապսա մեր զույգերի քաղորն է մեկը։
Արահետներ, արահետներ նման ու տարբեր Ճանապարհը ճանապարհ չի, եթե չունես գեր Հասկանքը խաղի չարու բարի, եկեք խաղանք մենք մերակ բարի Հասկանքը խաղի չարու բարի, եկեք խաղանք մերակ բարի Չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի Չի կարելի ապրել հասկանքը չէ, առանց ընկերու, առանց ընկերուհի Չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի Չի կարելի ապրել հասկանքը չէ, առանց ընկերու, առանց ընկերուհի Այո Որոգայտներ, որոգայտներ նման ու տարբեր Վտանգը վեր, տանգավոր չի, եթե ուրես է գեր Ասկանքը խաղի թարսու շիտակ, մենք խաղացել ենք մենակ շիտակ Ասկանքը խաղի թարսու շիտակ, մենք խաղացել ենք շիտակ Չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի Չի կարելի ապրել ասկանքը չէ, առանց ընկերու, առանց ընկերուհի Չի կարելի չէ, չի կարելի չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի ապրել ասկանքը չէ, առանց ընկերու, առանց քավորի Քավոր ջան, դեքեր ֆարա
Բարը սահմաններ եւ ազգություն չի ճանաչում, քանզի հոգուց է բխում։ Բարձր ծափարենք միրաշպարային համույթի երիտասարդերին, շնորհակալություն հայտնենք գեղեցիկ բարի համար, շնորհակալություն հայտնենք նաև Royal Arctic հանդիսությունների սրահի տնօրինությանը գեղեցիկ անակնկալ նվերի համար։ Դե ինչ բարեկամներ, ինչպես յուրաքանչյուր ուրախ առիթ մեր այսօրվա հարսանյաց հանդեսը եւս անմասն չի մնացել նվերների հարցում եւ եկել է ժամանակը, որպեսզի մեր նորապսակներին հանձնենք ոսկյա գեղեցիկ նվերները։ Այժմ հարգելիներս ուշադրություն, կհնչի գեղեցիկ երաժշտություն, երաժշտության ընթացքում կարող եք մոտենալ, հանձնել ձեր պատրաստած ոսկյա նվերը մեր նորապսակներին եւ իհարկե ձեր սրտի խոսքը, բայց միչ այդ որպես կանոն առաջին ոսկյա նվերը հանձնում է քավորական ընտանիքը, քավորական ընտանիքի գլխավորությամբ նվերների հանձման արարողությունը համարում ենք բացված, խնդրեմ։
հիմնանապսակներ ձեզ են հանձնված ոսկյա գեղեցիկ նվերները։ Ինչպես տեսնում եք, ոսկյա նվերներով մենա չի սահմանափակվում ձեր նվերները մեր մնացած հյուրերն ու հարազատները ծրարների տեսքով են նվեր պատրաստել ձեզ, որը հարգելի հարազատներ, քիչ ուշ հանձնեք, խնդրում եմ։ Համոզված եմ, որ կհանձնեն, կշնորհավորեն, եւս մեկական մեջ շնորհավորում ենք ձեզ նվերների կապակցությամբ, շնորհակալություն այն անձանց, ովքեր սրտանց ու սիրով պատրաստել էին նվերներ։ Սրտանց ու սիրով օրիգինալ եւ ունիկալ նվեր է պատրաստել մեր թեսային իր քույրիկը Արևիկը։ Արևիկ ջան, դու ստեղ հանձնում, օգնիկ գեղեցկուին են հանձնում նվերը իր քերուն։ Ծափահարենք բարեկամներ։ Այժմ մի հրաշալի անակնկալ պարով հանդես գա։ Արսիկ ջան, խնդրեմ։ Արսի ջերմակ քով ու իմ սրտի դով փայլում եմ, երբ քայլում եմ քո կողքով։ Խնդրեց իր ձեռքեի այն օրից, երբ սիրտեի ես արդեն վաղուց կապել էի քո սրտի։ Այսօր քոնը դարձա սրտիս դերու արքա, երջանիկ եմ, բարձաղիկ եմ քո գրկում։ Այսօր քոնը դարձա սրտիս դերու արքա, երջանիկ եմ, բարձաղիկ եմ քո գրկում։ Բարձրացավարեք մեր հարսիկին, բարեկամներ։ Հարսիկ ջան, գեղեցիկ ծաղկե փունջը ստացիր ամուսնոտ կողմից։
Եվ ուզում եմ սիրով հայտարարել, որ այժմ ևս կհնչի մի շատ գեղեցիկ պարեխանակ բարեկամներ, բայց այն կարանձանա մի ուսերից, քանի որ պետք է պարեն նորատեսակները հարգարժանքավորի բարձր հովանու ներքո ավանդույթ դարձած հարցի պարը։ Ցանկացողներին ևս առաջարկում ենք մոտենալ պարահարտակ, կլոր գեղեցիկ շրջան կազմել և այս ավանդական հայկական պարը միասին վայելել, դե ինչ թև է առնում, հարցի պարը գնացինք։
Հարսիկ ջան, այ փողերը չկործնես, ապահով տեղում դիր։ Հարսիկ ջան, մի բարդյան խնդրում եմ սպասել, ուզում եմ տեղեկացնել, որ եղբայրդ Նարեկը ևս մի շատ գեղեցիկ ունիքալ անակնկալ նվեր ունի քեզ։ Նարեկի կողմից խնդրեմ գեղեցիկ ծաղկեպուշ, ծապարեք Նարեկին, ապրի Նարեկը, ապրեն աշխարհի բոլոր քույրերն ու եղբայրները, ճիշտ ժամանակն է, որ վայելեն քույրերի ու եղբայրների թանկ ու գեղեցիկ կենացը։ Խնդրեմ զբաղեցրեք ձեր պատվավոր տեղերը, թարմացրեք գավաթները, մեր հյուրերին և հարազատներին ևս առաջարկում են թարմացնել գավաթները, որպեսզի վայելեք առաջարկված գեղեցիկ կենացը բարեկամներ քույրերի ու եղբայրների կենացը։